Սիրելի ուսանողներ, այսօր Գյումրու պետական բժշկական քոլեջում մի ցավոտ առանձնահատուկ օր է նշվում իր տեսակի մեջ ըստ ցավոտ, որովհետև նման միջոցառումներ երբևէ չեն եղել, սա առաջին միջոցառումն է եւ այս միջոցառմանը մասնակցում են բոլոր նրանք, որոնց համախոսում է ընդհանուր ցավը։ Ցավ, որ համազգային է, ցավ, որ ցնցեց ամբողջ աշխարհը։ Կյանքում կան բաներ, որոնք չեն քերում, ինչպես չի քերում այլունը սրտից կամ գույնը վարդից։ Չեն քերում նաև կսկիծը ցավի ու շտարության եւ աղավիշտի։ Հայը չէր հասցրել իր արցունքը սրբել մեր եղերնից, երբ նրա այրունը հեղվեց Սումգայիթում, Բաքվում, Գանձակում, այնուհետև 1988-ի երկրաշարժ աշխարհացույց։ Դրանից հետո պատերազմ, ծանր տարիներ հայ ժողովրդի համար։ Իսկ 2020 թվականի սեպտեմբերյան պատերազմը խլեց մեզանից մի քանի սերունդ եւ որը անհնարին է մոռանալ։ Այդ պատերազմին բազմաթիվ քաջազում արուծածին մայրերի զավակներ մեկնեցին մեր հողը, մեր հայրենիքը պաշտպանելու։ Այդ հերոսների թվում էին նաեւ մեր քոլեջի լավագույն ուսանողները, որոնք այսօր այս պահին մեր կողքին չեն, բայց նրանց հոգին սավառնում է երկնքում եւ վերստին հսկում մեր խաղաղությունը, վերստին հուսադրում, որ մենք իրավունք չունենք հուսադրվելու, մենք պիտի շարունակենք ապրել ու պայքարել, թեև եղերնասարք ենք եղել, այնուամենայնիվ հայերն ապրել են, ապրում ենք ապրել։ Մեր լավագույն ուսանողներն էին Գագիկ Լևոնի Դավոյան, Արձոն Աշոտի Կարապետյան, Վահան Գագիկի Սահակյան։ Նրանք անվարան գնացին իրենց հայրենիքը պաշտպանելու, պարկ գտալու հանուն հայրենիքը։ Խնդրում եմ մեկ րոպե լրությամբ հարգել մեր քաջազում զավակների հիշատակը։ Բարձր մի խոսեք, գարունն է մեղել, կարմիր են ծաղկել ծնծաղիկները, մայրերը վշտիկ հողեր են հագել, հողում պահկած են մեր հերոսները, բարձր մի խոսեք, մեր սիրտն է սահել, ողբում են երկրից բոլոր վանքերը, քամին մի քաջի մարմին է գտել, և լուր լիզում է նրա վերքերը, բարձր մի խոսեք, խավարն է գժվել, դաշտերում ընկան նվիրյալները, վագրի պես կրվող ահել ու ջահել, հայրենի պատվի խաչակիրները, բարձր մի խոսեք, խորանն են պղծել, այդուն են խմում բորենիները, մեր փառքի վսեմ ոգին են գետնել, և քրքջում են մարտակերները, բարձր մի խոսեք, գարունն է մեղել, լուր տարեք, բարձր մի խոսեք, վառեք հոմերը, լուր տարեք դաժան հարվածը ցավի, թող հանգիստ գտնեն լույս հոգիները, սուրբ տաճարներում մաշտի է զերքի։ Իջնում է գիշեր անգութ ու մթին, և այ կբացվում դառն ու մահահոր, բայց հրկես հոգիս մորմոկում այսօր, հավատում է դեռ քո առավոտին, թող կիտվի խավարն ավելի խրտին, և չարախիտ ճնշե հողն իմ այրունոտ, ու թող գատեկա ավելի չարբոր, մեղվի զոյ երկրից, անարգված զրկին, ուղտավոր անդուր, դարերից զավար, մի հեկ նայիրցի, գնում եմ անկան, թող բուշկան գիշեր նահասած դավեր, որքան մութը սեր, այնքան ես համար, երկնիր իմ երկիր, հավատով տոկում, սուրբ է քո ուղին, և պսակըտ վեր,
Իսրայելի արջի ցեղերին, մեր երկիր ավետած, բայց սուրբ է օգին։ Որպես տեղ է մեր պայծառ տեսել հազար ձյուն, այնպես նոր չեն մեզ համար դավ ու դառնություն։ Բաբելանն է եղել մեր ախոյանը, տես, անհետ կորել, անցել է չարմուշուշի պես, ասորիքն է եղել մեր թշնամին, ահա, դաշտ է տեղը, և չկա քար քարի վրա։ Ամրագուռ է մեր հոգին, դարերի զավակ, շատ է տեսել մեր սիրտ ավել ու կրակ, շատ է տեսել երկին իմ ցավ ու արհավիրք, լաց է այնտեղ ամեն երկ և ողբ ամեն գիրք, գերված ենք մենք, ոչ ստրուկ, գերված մի արծիվ, չարության դեմ վես սիրտ միշտ, վատի դեմ ազնիվ, բարբարոսներ շատ կգան ու կանցնեն անհետ, արքայական խոսքը մեր կմնա հավայր հավետ, չի հասկանա ձեր հոգին և ծուր և օտար, տաճար է մեր երկիրը և սուրբ է ամեն քար, եգիպտական բուրգերը փոշի կդառնեն, արևի պես երկիրիմ կվարվես վարման, որպես փյունիկ կրակից կերնես նոր գեղեցկությամբ ու փառքով վաղ ու լուսավոր, արիացիր սիրտիմ և ել հավատով կանգուն, հպարտ որպես դույս լեռն է մեր կանգուն։ Իր սրտի ցավն է ուզում խոսել և ասել մեր հարգարժան տնօրեն բժշկական գիտությունների դոկտոր պարոն Մարտիրոսյանը։ Հարցս մագերի ծնողներ, սիրելի ուսանողներ, տիկնայք և պարոն ենք, առիթը հուզիչ է բոլորս էլ հուզվում ենք, դժվար է խոսել։ Արցախյան երկրորդ հերոսամարտի ժամանակ մենք նույնպես ունեցանք դժբախտաբար կորուստներ, անդառնալի կորուստներ, ցավալի կորուստներ։ Եվ այսօր մեզ ոչինչ չի մնում, բացի նրանից, որ փորձենք հուսահատ փորձեր անեն նրանց հիշադակը այս պատերի տակ, այս պատերի ներքո հավերժացնելու համար։ Դրա համար որոշեցինք ստեղծել մեր հերոսների անունով լսարան։ Այսօրվա պայմաններում դա նույնպես այնքան էլ հեշտ չէր և ուզում եմ շնորհակալություն հայտնել Ախուրյանի կոչին ՍՊԸ-ին, որը բացարձական շահախնդիր հիմնանորոգեց լսարանը, ինչ հետո կտեսնեք ամեն ինչ արված է շատ բարեխղճորեն և գեղեցիկ։ Բոլորիս կամենում եմ համբերություն։ Ուժ ու կորով այսպես չենք մնալու, պետք է կարողանանք մեջքերը շտկել, դժվար վիճակում ենք գտնվում, բոլորս հասկանում ենք, բայց մենք կդավաճանենք մեր զոհված հերոսների հիշադակը, եթե թևատակ ունենք, մենք իրավունք չունենք թևատակ ունենք։ Ոնց կլինի, ինչպես կլինի, ես չեմ կարող ասել։ Եվ հավանաբար պետք է չի, ոչ մեկս էլ այստեղ չենք հավակնում պայծառապես լինի։ Աստված մեր կողմն է։ Աստված թույլ չի տա, որ քրիստոնեությունը առաջինը ընդունված ժողովուրդը կործանվի։ Ապավինենք Աստծուն և նորից վար պահենք մեր հերոսների հիշատակին։ Շնորհակալություն։ Լսարանի բացման արարողության պատիվը տրվում է ծնողներին։ Добре.
հարցից օգտվել, քանի որ այստեղ բարերարը այստեղ է, շնորհակալություն եմ հայտնել եւ ես շնորհակալագիր հանձնել նրան, կամ էլ գուցե ներսում, հա? Ներսում Ծնողներն եք համեցեք։ Համեցեք։ Ձեր լրությունը զնգում է ծորով մեկ, ձեր լրության համերգում մեզ բացակայ չդնեք, համբերություն եմ ասում, ակնարկներս կրկնեք, համբերության հանդեսում մեզ բացակայ չդնեք, ձեր շուրջը ամպ է, կայծակ, քնով չանցնեք, չքնեք, քնեցիք երախնացակ, մեզ բացակայ չդնեք, ոչ խոստումներ, ոչ երդում չսպասեք ու չքննեք, անվերջ, անշարժ ձեր երդում մեզ բացակայ չդնեք։ Թույլ տվեք հանձնել մեր շնորհակալագիրը մեր բարերարին Գյումրու պետական բժշկական քոլեջի ողջ հանրույթը իր խորոց սրտի անսահմանափակ երախտագիտությամբ շնորհակալություն է հայտնում Ախուրյանի Պոպշին ՍՊ-ին եւ տնօրեն հայտնի բարերար Հովհաննես Տոնոյանին Արցախյան հերոսների անվան լսարանի հիմնանորոգման համար տնօրեն Մանուկյան Եթե ծնողներից հազարով եք ինչ-որ սրտի խոսք ասել, խոսքը տետևացնելու եք ձեր հոգին, սիրով լսում եք ձեզ, եթե կամենում եք խոսել։ Մենք հասկանում ենք, որ դժվար է, բայց խնդրում ենք երկու խոսք, որևէ մեկը դասել։ Միգուցե ընկերներից հիշողություններ ունենան ասել ու խոսելու եւ այլն, սա տղաները։ Իրենք են հուզված։ Ամենուս ենք հուզված, խոսելը շատ դժվար է։ Ես օրինակ 10 եմ տվել, երեքին 10 եմ տվել, իմ հոգուները շատ մեծ ցավ։ Բայց նրանք իմ հիշողության մեջ Գագիկը մնացել է հիշողություն տեսքով, Վահանը իր խողով հայացքում, Արտյոմը շփտերես մեջտեղ շարքում էր լսում։ Դաս պատասխանելիս միշտ չպի դտենքի մեր։ Դի կարողանանք հաղթահարել։ Դուք արիզածի մայրեր եք համարվում, դուք պիտի հպարտության զգացնել ձեր այլացումով, որ ձեր զավակները
Իսուս չեն դարձել հավերժի ճամփոր, նրանք իրենց կենսագրությունը թողել են հայ ժողովրդի պատմության մեջ, անիմաստ չի եղել նրանց մահը։ Չգիտեմ, ես ուրիշ հուսադրող խոսքեր չեմ կարողանում գտնել, միայն համբերություն ունենալ և ուրիշ ոչինչ։ Հասկանալի է, բոլորիս համար էլ դժվար է խոսելը, երբ որ տարօրինակ հուզմունքը և ցավը խեղդում է գողորտը չես կարողանում խոսել։ Այնուամենայնիվ, նորից եմ կրկնում, սիրելի, հարգելի ծնողներ, Աստծո նախի տարօրինակ, և կամենանք, որպեսզի աշխարհի վրայից իսպառ վերանան բոլոր տեսակի պատերազմները, անկախ նրանց անունից, նպատակից, որպեսզի այսպիսի մադղաշ տարիքում մեր երեխաները չզոհվեն։ Նորից եմ ասում, անեծք թող լինի պատերազմը, և որպեսզի ինչ-որ ձևով կարողանան ստեղծված ծանր մթնոլորտը թեթևացնել, բոլորս երդվում ենք, որ ամենքս կլինենք մեր տեղում, կծառայենք մեր հայրենիքին, կանենք այն, ինչ մեզ թելադրում է մեր խիղճը, մեր ձայնը ներքին։ Շնորհակալություն բոլորից, ամենայն բարիք ձեզ։